Տվեք ընդամենը 20,000 դոլար։ Իսկ ինչ ա մտնում այդ 20,000-ի մեջ։ 20,000։ Ու Կարիճ, հիմի Telegram 100 դոլարով նես պտ։ Դուք կարաք այսենց գեղեցիկ տեղում ապրեք։ Կարիճները вообще իմը ձրի ա, բայց ամսական ձրի կարակ այ սենց գեղեցիկ տեղում ապրել։ Հետևը Բուրջ Խալիֆան ա, չեմ անում, տենում եք թե չէ, բայց Ինչա, իմինի հետևը համ Բուրջ Խալիֆան ա, համ Էйֆելյան աշտարակը, համ էլ են Ազատության արձանը։ Դե իմացեք, որ ընդամենը 20,000 դոլար ու դուք եք կարաք այսենց գեղեցիկ տեղում ապրեք։ Մեռածի խալաթը բա, կարիճ, լրիվ Սուպերմենն ես, մնում է մի հատ է տրուսիկ հագնես վրից։ 20,000 դոլար ոնց պիտի աշխատեք, Մի արեք այդ անտ։ օրինակ ես ինչ եմ անում, չի։ Արա ինչ անում ես, կարիճ, դու ես անում։ Իմ էջի սկիզբը դու տվիր, արա։ Ես այդ ես արա քեզ երբ գաս Հայաստան, արա, այդ մենք իրար հետ խուրմա ուտելու։ Գիտեք, շատերը չգիտեք ես ինչ եմ անում, ես կոնտեյներներ եմ տեղափոխում։ Ասում եմ մարդ կա շալակն է ելել աշխարհի, մարդը կա շալակին կոնտեյներ։ Հենց հիմա մի հատ Հավայան կղզիներ եմ տեղափոխում։ Չէ, նոր կոնտեյներ էր տեղափոխում, հիմա էլ Հավայան կղզիներն ա տեղափոխում։ Կոնտեյներ, այ տենց եմ ես փող աշխատում։ Հա, բայց Արմեն, դու կոնտեյները ինչ գիտես ինչ է։ Նես որ ով որ ասում է, Արմեն, դու կոնտեյները ինչ գիտես ինչ է։ Հենց Բա, եթե չէիք ջոգել, այս վիդեոն նրա մասին է, որ ինքը գիտի կոնտեյներները ինչ։ Մի Հավայան կղզիներ ես եմ կոնտեյներ տեղափոխում։ Գել Ասում է, Հավայան կղզիները գիտես, բա կոնտեյներ այս տղեն ա։ Գելենդվագենով ա քշում ես։ Ջան, կարիճ, արա, Աստված տա Գելենվագեններով տաքսի սերվիս, արա իմ արև երդվում եմ, եթե քեզ մի հատիկ վատը բան եմ ցանկանում։ Սուս մնա։ Всё, всё, լավ, սուս եմ, բայց մի բան է ասեմ ու всё, էլի, like, follow ու միացեք իմ Telegram-յան ալիքին, Funny Moves 47։